Բարև բոլորին, այս տեսանյութում լուսնայինք 26-րդ օրվա վերաբերյալը, որը սկսվում է ապրիլի 5-ին, ժամը 06:12 րոպեից մինչև ապրիլի 6-ը, ժամը 06:25 րոպե։ Օրվա գույներն են կանաչը և դեղինը։ Օրվա քարերն են ժադեիտը, նեֆրիտը և քրիզոպրասը։ Օրվա կարգախոսը դա հավասարակշռություն գտնելը հաջողության գրավականն է։ Օրվա խորհրդանիշը դա դոդոշն է, սուտը բացահայտող և իհարկե ճահիճը։ 26-րդ լուսնային օրը այդքան էլ բարենպաստ օր չէ։ Այսօր ձեր տրամադրությունը անընդհատ կարող է փոխվել։ Այսօր չարժե ինչ-որ բան անել կամ սկսել, քանի որ այդ օրը ոչ մի բան ձեզ մոտ չի ստացվի։ Ամեն ինչ հատ անբարենպաստ կստացվի ձեր և ձեր գործունեության համար։ Աշխատեք այսօր գումար չծախսել խոշոր գնումների վրա, քանի որ ապագայում կտեսնեք, որ ձեզ ընդհանրապես պետք չէր դա։ Ուշադիր եղեք, հնարավոր են կողոպուտ և կարող է որևէ բան նաև դուք ինքներդ կորցնեք։ Եվ իհարկե եղեք հավաքված, քանի որ այսօր հնարավոր են շատ կոնֆլիկտներ։ Փորձեք ավելի քիչ շփվել մարդկանց հետ, որպեսզի խուսափեք կոնֆլիկտից։ Շփվեք միայն այն մարդկանց հետ, ում իսկապես վստահում եք։ Այսօրվա համար մի ծրագրեք որևէ ճամփորդություն, այլ պարզապես մնացեք տանը։ Վարորդների խորհուրդ, որ շատ զգույշ լինեք և վեճերից և հատկապես մեքենա վարելիս։ Հնարավոր են արտակարգ իրավիճակներ։ Փորձեք վատ բաների մասին չմտածել, այլ միայն լավ բաների մասին մտածեք։ Նաև հարաբերություններում կարող են լուրջ վեճեր լինել, վեճերից հետո կարող է ձեզ ավելի դատարկ զգաք և ընկճված։ Եթե կարողանաք հաղթահարել ինքներդ ձեզ և ապագայում ձեր մեջ զարգացնեք մեծ համբերություն, ինչպես նաև ուրիշներին ներելու կարողություն, ապա կկարողանաք տիրապետել լուսնի այս ծանր էներգիային և այն վերածել մաքուր սիրո, ինչը ձեզ թույլ կտա դառնալ իսկապես երջանիկ և պայծառ մարդ։ 26-րդ լուսնային օրը դուք պետք է ուշադիր հետևեք ձեր առողջությանը, քանի որ այս օրը ծագած հիվանդությունները կարող են շատ լուրջ լինել և հանգեցնել վտանգավոր հիվանդությունների։ Սպորտով զբաղվելիս ձեզ շատ մի ծանրաբեռնեք, կարող եք վնասվածքներ ստանալ։ Այսօրը չի կարելի նաև մի սուտել։ Կարող են խնդիրներ առաջանալ աղիքների և ստամոքսի հետ։ Այսօրը հարմար է մերսման, հատկապես ասեղնաբուժության, ինչպես նաև կոսմետիկ պրոցեդուրաների համար։ Դեմքի խնամքի համար բարենպաստ շրջան չէ, բայց ոչ մի դեպքում մի դիմեք ատամնաբուժի, հատկապես ատամի հեռացման համար։ Կարող եք նվազեցնել գորտուկները, խալերը և մաշկի այլ թերությունները։ Լուսնային 26-րդ օրը ազդրերը, եղունգները և ատամները խոցելի են։ Հիանալի օր է մաշկի բուժման և գեղեցկության սրահներ այցելելու համար։ Այս օրը չարժե վերանորոգում կամ շինարարություն սկսել։ 26-րդ լուսնային օրը շատ վատ է աշխատանքի և բիզնեսի համար։ Այսօր անհնար է որևէ բանակցություն վարել։ Պետք չէ գործարքներ կնքել, պետք չէ ֆինանսական գործարքներ իրականացնել։ Գործարարները պետք է հատկապես զգույշ լինեն և ուշադիր իրենց ընկերներից։ Հնարավոր են վեճեր ու սկանդալներ գործընկերների և վերադասների հետ։ Լավ օր է փաստաբանների համար։ Նրանք առանց ջանքեր գործադրելու իրենց գործը շահելու են, պաշտպանելով հաճախորդին դատարանում։ Իսկ ուսանողները, ովքեր նոր են սովորում իրավաբան դառնալու համար, անկասկած լավ կհանձնեն իրենց քննությունները։ Այսօր բարենպաստ շրջանը նրանց համար, ովքեր որոշել են թողնել աշխատանքը, դուրս գալու հետ կապված խնդիրներ չեն լինի։ Բացարձակապես հարմար օր չէ ռոմանտիկ ժամադրության և հարաբերությունների համար, քանի որ շատերի համար օրը ծանր է էմոցիոնալ առումով և չունի ռոմանտիկ դրամադրություն։ Հարմար օր չէ ամուսնության կամ նշանադրության համար, օրը հարմար է ավարտված ու հնացած հարաբերությունները խզելու համար։ Լավագույն օրը ամուսնալուծության համար։ Մազերը կտրել չի կարելի, իսկ ներկեր կարելի է։ Կլինեք ավելի մարդամոտ և գրավիչ։ Բեղմնավորված երեխային սպասվում է հարստություն և փառք։ Նա կարող է շատ բանի հասնել, բայց տարօրինակ կերպով։ Վտանգավոր փառասիրությունը կարող է խոչընդոտ դառնալ նպատակին հասնելու համար։ Նման մարդը միշտ վճարում է անցյալի մեղքերի համար, բայց նաև ստանում է ավելին, քան բարի գործերի համար։ 26-րդ լուսնային օրը ծնված երեխան բարեկեցիկ և հարուստ կլինի, բայց հնարավոր է նաև, որ նրան հաճախ կողոպտեն։ Յուրաքանչյուր ոգով ծնվել է 26-րդ լուսնային օրը պետք է սովորի բերանը փակ պահել,
Ընդհանրապես հնարավորինս քիչ խոսել։ Ձեզ թույլ մի տվեք բան ասել։ Եթե ինչ-որ մեկին խոստում եք տվել, պետք է կատարեք այն, որքան էլ դա ձեզ համար դժվար կամ անհարմար լինի։ Այս լուսնային օրերին երազները ցույց են տալիս ձեր բնավորությունը։ Ձեր երազներում դուք կարող եք իրականում տեսնել ինքներդ ձեզ։ Եթե դուք ձեզ հաջողակ ամենակարող եք տեսնում, ապա ժամանակն է իջնելու երկնքից և սթափ գնահատելու ինքներդ ձեզ։ Եթե դուք ինքներդ ձեզ դժբախտ եք տեսնում, դուք շտապ պետք է բարձրացնեք ինքնագնահատականը և հարգեք ինքներդ ձեզ։ Բայց աշխատեք շատ ուշադրություն չդարձնել երազներին, այլ լավ նայեք ինքներդ ձեզ և գնահատեք ամեն արժեքավոր բան։ Այսօր երազներն իրականանում են և դրանք նաև հանգեցնում ցանկությունների իրականացմանը։ Ժամանակն է ձեռք բերել այն ամենը, ինչ ցանկանում եք։ Այցելեք տաճարներ և եկեղեցիներ։ Եվ իհարկե, ևս հավելյալ քարերը և թալիսմանները զարդանախշն է, թալիսմանը, քարը դեղին նեֆրիտը, ժադեիտը և քրիզոպրասը արդեն իսկ դրանց մասին ասեցի։ Այգեգործության համար այսօր խորհուրդ չի տրվում ոչ մի տեսակի բույսեր տնկել։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Առօրյա գործեր։ Կարող եք մերսումով զբաղվել, մերսում անել իհարկե, սպա գնալ, կոսմետիկ ընդհացակարգեր, փոքր գնումներ նաև։ Եվ ինչից պետք է խուսափեք այս լուսնային օրը՝ նոր առաջադրանքներից և նախագծերից, հաղորդակցություններից, շփումներից, մասնակցություն հանրային միջոցառումներին, լուրջ ձեռքբերումներ և ակտիվ սպորտ։ Լուրջ ձեռքբերումները դա բավականին թանկարժեք գնումների մասին է խոսքը։ Եվ իհարկե օրը ուրբաթ օր է, Վեներայի օրը, սիրով լի, լցված օր, ընկերների հանդեպ սիրո օր է, նաև կարող եք հանդիպել նոր սիրո, ավելի շատ շփվեք ձեր հարազատների հետ, ձեր ընկերների հետ, լավ ժամանակ անցկացրեք այդ օրը։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։